վարչապետ ոստիկանության արտի մարզային վարչապետ ոստիկանության գնդապետ Ռուսթեմը։ Վարչապետ ներքին գործերի նախարարության կառավարության արտի մարզային վարչապետ գնդապետ Ռուսթեմը։ Օր հարգելի հյուրեր, մինչ մեր միջոցառման անցնելը պետք է խնդրեմ, որպեսզի մեկ րոպե լռությամբ արգենք բոլոր ժամանակներում մատմահացած մեր հերոսների հիշատակը։ Շնորհակալություն։ Արգելի ներկաներ, մի փոքր անդրադարձ կատարենք Վերի քաղաքի ամֆիթատրոնի վերակառուցման նախապատմությանը, իսկ այդ ընթացքում ձեզ ենք ներկայացնում կադրեր ամֆիթատրոնի կառուցման ընթացքից։
շատ կառավարության հարգելի ներկայացուցիչներ, տեղական ինքնակառավարման մարմինների հարգելի ներկայացուցիչներ, սիրելի երեխաներ, հարգելի ներկաներ, նախ ուզում եմ ասել, որ մեր գործընկերները նրբանկատ գտնվեցին, որովհետև պատմությունը փորձեցին այսպես մի քիչ ավելի մեր ներկայացնել, իրականությունը մի քիչ ավելի բարդ է, որովհետև երբ որ 2021 թվականի ընտրություններում դա հունիս ամիսն էր, քայլեր տանում են, ես իրականում խոստացել եմ, որ 2021 թվականի օգոստոսին կգամ եւ պահպաղակ կհյուրասիրեմ, եւ իրականում օրը պլանավորված էր, եւ հետո տեղի ունեցան իրադարձումներ, որոնք համարեցին, որ պատեհ չէ այդ պայմաններում մենք գնանք երեխաների հետ պահպաղակ ուտելու։ Հետո իրականում մի քանի անգամ հետաձգվել է, որովհետև անընդհատ ինչ-որ բան խանգարել է, հետո եկել է ձմեռը եւ մենք հասկացել ենք, որ այդ դեպքում էլ ծնողները մեր վրա կջղայնանան, եթե մենք ձմեռով գանք երեխաներին սկսենք պահպաղակ հյուրասիրել, եւ հետո մենք մտածեցինք, որ քանի որ մեր ասած ժամկետը խախտել ենք, պիտի մի լրացուցիչ նվեր նույնպես անենք վեդի երեխաներին, որպեսզի նրանք մեր նկատմամբ ներողամիտ գտնվեն, եւ ես ուզում եմ նախ եւ առաջ վեդեի բոլոր երեխաներից եւ հատկապես այն երեխաներից, ում խոստացել են, որ 2021 թվականի օգոստոսին պետք է այս պահպաղակի հյուրասիրությունը լինել, նրանցից ներողություն խնդրեն, քաղաքականությունը տենց բարդ բան է, երեխեք ջան, որ պլանավորում ես, ցանկանում ես, բայց այդ ցանկությունները միշտ չի, որ հնարավոր է լինում իրականացնել, եվ դրա համար, բայց պետք է հետևողական լինեն, ես հիմա չգիտեմ, այդ օրվա երեխաներից կան մարդիկ, ովքեր ներկա են այստեղ, եթե իրենք չէ, իրենց քույրիկները, եղբայրները հաստատ այստեղ ներկա են, եւ ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել համբերության համար, եւ ուրախ եմ, որ չնայած այս հանգամանքներին մենք հետևողական ենք գտնվել, բայց դա էլ պիտի իմանաք, որ մենք երբեք, ես գոնե երբեք չեմ մոռացել Արնվազն համայնքի ղեկավարի հետ քանի անգամ հանդիպել ենք, ոնց լինի, ինչ որ մի պահի վերադարձել ենք այս խոսակցանը, որ երեխեքի պահպաղակը չեղավ, երեխեքի պահպաղակը չեղավ, հիմա հույս ունեմ, որ բոլոր պահպաղակները տեղում են եւ կգտնեն իրենց արժանի տերերին։ Հաջորդը, ես շատ շնորհակալ եմ, որ նյութը ցույց տվեցիք, որովհետեւ ես գիտեք ինչ հետաքրքիր զգացում եմ։ Ես նայում եմ այստեղ, մենք այն ժամանակ երևի եղել եմ, ես հիշում եմ տարբեր առիթներով ամֆիթատրոնում եղել եմ քաղաքական միջոցառումներ նաև, այն զգացողությունը ունեի, նայում եմ, ասում եմ, հետաքրքիր է, այստեղ մենք ինչն ենք նորոգել, որովհետև նախ շատ բնական է ստացվել, եւ երկրորդը ընդամենը 3 մի միջավայրում մի թեմայի են քննարկում, եւ հետեւյալն է ես ասում, եւ ընդհանուր առմամբ եկանք այդ եզրակացության, երբ որ տասնամյակներով քանդված ճանապարհը, ասենք օրինակ, կամ դպրոցը, կամ որևէ մի տեղ հիմնանորոգվում է, դա ընդհանրապես մի շաբաթ է տևում, որ դա արտասովոր ինչ-որ բան է, որովհետև արդեն բոլորը դրան սովորում են, եւ դա դառնում է շատ սովորական եւ ինքնին հասկանալի ինչ-որ մի բան, եւ նաեւ եւ դա նորմալ է, եւ դա բնական է, եւ մենք պետք է նաեւ համակերպենք այն մտքի հետ, որ շատ շուտով ամֆիթատրոնում այս կատարվածը, որովհետև ես ինքս էլ ասում եմ, լավ, ի՞նչն ենք նորոգել, նստարաններն են դրել, բեմն են դրել, եւ երբ որ տեսանյութը եղավ, ես նույնիսկ չհիշեցի այդ տեսարանները, որ տեսանյութում եղել են, եւ այս առումով մենք պետք է դրան էլ նորմալ վերաբերվենք, որ հիմա շատ պարոն Սարգսյան, պարոն Մասպետ, մենք պետք է պարոն պատգամավոր, մենք պետք է դրան նորմալ վերաբերվենք, շատ շուտով սա սովորական կդառնա, եւ արդեն մարդիկ մատնացույց կանեն այն կողքի տարածքը, որը ի տարբերություն սրա նորոգված չէ եւ տեսքի բերված չէ, բայց դա աշխատանք է, եւ այդ աշխատանքը պետք է անպայման արվի։ Եվ կրկին ուզում եմ նաեւ համայնքի ղեկավարին շնորհակալություն հայտնել հետեւականության համար, նաև տարածքային կառավարման նախարարության եւ մարզպետարանի մեր գործընկերներին, ովքեր այս ծրագիրը կառավարությունում հաստատելու գործընթացն են իրականացրել, շնորհակալություն եմ հայտնում Վեդի համայնքի բոլոր բնակիչներին, բոլոր այս գեղեցիկ երեխաների, բոլոր ծնողներին, ովքեր
այսօր միացել են այս տոնը միասին նշելու, հիմա մնացածը այստեղից սկսվում է ամենաբարդը, այդ էլ հաջորդ առանձնահատկությունն է, որ երբ որ թվում է, թե մի խնդիր լուծել ես, ու ահա եկել է տես թեթևանալու ժամանակը, պարզվում է, որ ամենադժվարը դեռ առջևում է, ըստ որն է ամենադժվարը, ես կառուցվեց, բայց սա պետք է ապրի, այսինքն պետք է լիքը լինի կյանքով, պետք է երեխաները սիրեն էստեղ հաճախելը, երեխաները, երիտասարդները, եւ այդ բեմը պետք է կյանքով լցվի, այդ շատ կարևոր է, եւ այդ բեմը պետք է լցվի կյանքով եւ ապրելու տրամաբանությամբ պետք է լցվի, որովհետեւ շատ կարևոր է, թե մենք ինչի համար ենք այս եւ այս բեմերը օգտագործում, մենք ինչի համար ենք երեխաների հետ մեր հաղորդակցությունը օգտագործում։ Ես ես վերջերս ես թեմային շատ եմ անդրադառնում, բայց ես ուզում եմ մեր ուշադրությունը եւ ծնողների ուշադրությունն էլ հրավիրել մի շատ կարևոր հանգամանքի վրա, որին մենք հաճախ ուշադրություն չենք դարձնում, բայց ես համոզված եմ, որ մենք պետք է ուշադրություն դարձնենք եւ կրթության ոլորտի բարեփոխումներին եւ այդպես շարունակ։ Մեր կրթությունը պետք է միտված լինի երեխաներին կյանքով լիցքավորելու։ Մեր կրթությունը պետք է միտված լինի երեխաներին ապրել սովորեցնելու եւ կյանքը վայելել սովորեցնելու։ Եվ սա շատ կարեւոր հանգամանք է։ Մենք պետք է ջանք չգործադրենք երեխաներին տարապել սովորեցնելու վրա, որովհետեւ կյանքը այնքան բարդ բան է, տարապանքը ինքը իրեն կգա, ոչ մեկ թող չանհանգստանա հանկարծ, թե որևէ մեկը կմնա առանց տարապանքի, բայց մենք պետք է երեխաներին կարողանանք պատրաստել լիարժեք, լիարյուն, լիաթոք կյանքի եւ լիաթոք եւ լիարժեք ապրելու այդ կյանքը, վայելելու այդ կյանքը եւ փոխանցելու այդ կյանքը եւ այդ կյանքի տրամաբանությունը եւ լիցքը ուրիշներին։ Սիրելի երեխաներ, բայց ձեզ պաղպաղակ հյուրասիրելու իմ խոստման կատարումը առանց այն էլ բավականին ձգվել է, եւ ես չեմ ուզում այն ավելի երկարաձգել, եւ ուզում եմ մաղթել ձեզ, որ այս ամֆիթատրոնը միշտ լիքը լինի կյանքով, ուրախ տրամադրությամբ, երեխաներով, ծնողներով, երիտասարդությամբ եւ ամենակարևորը ապագային նայող բովանդակությամբ։ Շնորհավորում եմ բոլորիս եւ հրավիրում եմ բոլորին պաղպաղակ վայելելու։ Շնորհակալ եմ։ Երեխեք, ով է պաղպաղակ սիրում, ընդհանրապես։ Բոլորը սիրում են պաղպաղակ, բայց այդ չէ, որովհետեւ մենք հաշվարկել ենք, որ գոնե կեսը չի սիրում պաղպաղակ եւ կհրաժարվի։ Չկա սխալվել եք, հա՞։ Դե լավ, ով սիրում է պաղպաղակ, թող մոտենա այստեղ։ Ճամանցի, հա։ Բայց ի՞նչ է լիճը, որն է անում։ Սա է։ Լիճը, չէ, ջրային տարածքը։ Սա ջրային։
այդ բաները ջրի մեջ է, հա, սրճարանի սաղավարները ջրի վրա են, կարող է այս հատվածում նաև նախատեսվի ձմռանը սահադաշտ, ինչ կարողանա նենց հավաքել, որ այս հատվածում սահադաշտ գործի։ Առանց սահադաշտ կերանից սրենց գնում։ Սպորտ դպրոցը, մարզադաշտը, տրիբունան, այնտեղ կլինի իրանց լոգասենյակները, հանդերձասենյակները, բազիչների սենյակները, լողավազան, մարզասրահ, կոմպլեքս այլի դառնում ամբողջությամբ։